եկել ենք, ուրիշ հումոր ձեզ բերել ենք։ Օ, PUBG մենք եկել ենք, սեր ծիծաղ ձեզ բերել ենք։ Դու PUBG-ին մեր կնայես, լավ կոմենտ մեզ կգրես։ Օ, PUBG մենք եկել ենք, love story ձեզ բերել ենք։ Պատմություններ շատ խառը, աշխատողներ դառը դառը, մատուցող թե բարմեն, հաճախորդ citizen, եթե լավ համոզեն, վերջում իրար գուցե ուզեն, կամ էլ թե չեն ուզի, այդ մասին ձեզ չենք ասի։ Օ, PUBG։ Կշտել ես արա, ես ինչ անսպասելի բաներ ես ասում, ոնց թե խաղից դուրս եմ գալի։ Հիմա ես այս մարդուն ինչ եմ պատասխան տալու։ Ինչ ուզում ես պատասխանի, ես իմ ասելիքը ասեցի։ Մայր, չեմ ջոգում քեզի։ Էս վատ տղեկին քաշում ես, հա։ Դե կն տղես են դու էլ ասա։ Հեռախոսը ինչու չես վեգանում։ Ջոն ջան, ուրախանում եմ, որ դու զանգում ես, ախպերս։ Կներես, ուրախանալս մի քիչ երկար ստացվավ, էլ չի կրկնվի։ Լավ, այսօր բարի եմ։ Լավ նորություն ունեմ քո համար։ Մամատա եկե իմ մոտ։ Վայ, դե։ Բալես, ո՞նց ես, Ալեք։ Լավ եմ, մեծ, դու ո՞նց ես, ամեն ինչ նորմալ է, կարգին ա քո մոտ, ցավդ տանեմ։ Հələ որ ամեն ինչ նորմալ է։ Դու լասատել եմ մեր Citizen-ից ի՞նչ կա։ Բանը, հեսա, ստեղ անծանոթացի։ Մարկ, nice to meet you. John, nice to meet you too. Դե հերիք ա, վրա թքեք, նորմալ բան խոսացեք, բա։ It's okay։ Ամեն ինչ նորմալ է Ագնեսի հետ։ Ճիշտն ասած, մի հատ խնդիր կա։ Ինչ խնդիր ա։ Խոսա։ Դե, բանը... Զրո քաշի լավ չի լսվում։ Ճիշտն ասած, մի քիչ փող ա պետք։ Սա վախեցար ասի, լուրջ բան ա եղել։ Ինչքան։ Դե, մի 7000։ 10000 կուղարկեմ, բայց ինչի համար։ Հա հեչ, Թեմուից մի երկու զրթուզիբիլ եմ պատվիրել։ Լավ, կուղարկեմ Ագնեսի հաշվին, իրանից կվեկալեք։ Ջոն ջան, ախպեր ջան, իմ հաշվին ուղարկել այդ փողը։ Թե չի ուղարկել ես Ագնեսի հաշվին, այդ օրեյան ստից պարտվում, մարտվում առնի, ախպեր։ Դա մե դնարակ ասեք։ Դատից շատ քիչ ա մնացել։ Okay։ Հա, մարդ ջան, փող եղավ, ուրիշ։ Հա, փողը եղավ։ 3000-ը քեզ, 7000-ը ինձ ու վերջ, ես թեմայից դուրս եմ գալիս։ Գնա ուրիշ բան մտածի։ Արի, ինչ խառը կին է ստացվում։ Ոնց որ չամուսնացած տղամարդու շորերի դարը կլինի։ Ուշադիր ինձ եք լսում, եթե ինչ-որ մի բան շփոթեմ, ինձ անպայման կուղեք։ Եղավ։ Ալեք, դու էլ կենտրոնացի, մի հատ այդ գիշերվա խուժան մտքերից ազատվի ու կենտրոնացի գործի վրա։ Դիցուք։ Ուրեմն ունենք մի հատ Ալեք, մի հատ Ագնես։ Ալեքը պետք է շահեր green card, ամուսնանալ Ագնեսի հետ, միասին թռնեին Միացյալ Նահանգներ, այնտեղ բաժանվեին, որպեսզի Ագնեսան ամուսնանար վայրենի Ջոնի հետ։ Բայց քանի որ Ալեքը դեբիլ ա, green card չշահեց, Ալեքին փոխարինեց Citizen Մարկը։ Ինչ պետք է լիներ։ Citizen Մարկը պետք է ամուսնանար Ագնեսայի հետ, միասին թռնեին Միացյալ Նահանգներ, այնտեղ Ագնեսան Մարկից բաժանվեր ու Ագնեսան ամուսնանար վայրենի Ջոնի հետ։ Բայց արանքում վատ գովազդային ընդմիջման նման հայտնվեց հրեշտակ Անուշիկը։ Այդ Մարկն էլ սիրահարվեց Անուշիկին ու եկավ ասեց Ալեքին, որ ինքը խաղից դուրս է գալի։ Բայց Աստված չանի, եթե էս մարկը խաղից դուրս եկավ, էս վայրենի Ջոնը, գիտեք Ալեքին ինչ կանի։ Բան կանի։ Դու հենց էլ բան կանի։ Հիմա ինչ որ ասում եմ, շատ ուշադիր լսեք։ Ալեքի մաման Ամերիկայում է։ Ուր Ալեքի մաման։ Բայց էս չի Ալեքի մաման։ Ալեքի մաման սենց էլ պապանը չի պիտի բաժանվեր Ալեքի մամայից ու ամուսնանար տրամվայ քշող Սուսանի հետ։ Լավ, գրենք մամա։ Հիմա հարց։ Ինչ պետք է անի խեղճ ու կրակ Ալեքը էս խառը տոլմայի մեջ։ Դեն անեք, շուն եմ հաչում, է։ Մի խոսքով, դուք ինձ օգնողը չեք, ես գիտեմ ինձ ինչ կօգնի։ Anna? Lala? C'est que ton roi? Anna! Lala! Այս ինչ ա կատարվում ստեղ։ Այս ինչի մաքրած չէ, այս ինչ փոշի ա։ Վայ, շեֆ ջան, ամբողջ Երևանի օդն ա աղտոտված։ Շինարարությունն ա պատճառը։ Կամ էլ Լալայի քսած պուդրան։ Կամ էլ Ալայի չոր շամպունը, գոնե մեկ-մեկ իսկական լողացի։ Կամ էլ Լալայի կոշիկների փոշին, դե ինքը ոտով ա գալիս, չէ, իրան բերող չկա։ Ավելի լավ է ինձ բերող չլինի, քան թե Անտոնի բանաստեղծը տանի։ Զատո մի հատ ուզող ունեմ, անունն էլ Օտուբանջո։ Հələ մի հատ վերջացրեք։ Մի քիչ էլ շարունակեք, կդառնեմ փաթան։ Հիմա հարցից պատասխանեք, ինչի մաքրած չի։ Որովհետև Ալեքը չկա։ Մենք էլ երկուսով ամեն ինչ չենք հասցնում։ Իա, բա ձեր երրորդը, իա։ Այն նոր եկածը։ Այո։ Իրան նենց ա թանկացնում, ոնց որ տան գույքը հարկ լինի։ Նենց ա մեզ վերևից նայում, ոնց որ հին շենքի նոր լիֆտ լինի։ Նենց գոռոզ ա իրան պահում, ոնց որ հայտնի երգիչի կին լինի։ Նենց ա մեզ անտեսում, ոնց որ բնակարանի քաղաքային հեռախոս լինենք։ Հա՞։ Հետո չիներենից թարգմանաբար նշանակում է. Ձեր ցավը տանեմ, ձեր ցավը տանեմ, ձեր ցավը տանեմ, ձեր ցավը տանեմ, անցան գործանելու ժղշելով ձեր ցավը տանեմ։ Ես էլ գնամ զանգեմ են երրորդին։ Հա, Բարմուշ ջան, ես մտել եմ խանութ, հեսա 10 րոպեից կգամ։ Կներես։ Խնդրեմ։ Ինչքան պետք է վճարեմ։ Ձեր փոխարեն արդեն վճարել եմ։ Ո՞վ։ Ես։ Մարկ, ինչի ես իմ փոխարեն վճարել։ Որպես ինչ։ Դե կանանց միամսյակը չի ավարտվել։ Ես էլ որպես ազատ տղա ոչ ընկերուհի ունեմ, ոչ կին ունեմ։ Դրա համար որոշեցի քեզ նվեր անեմ։ Ազատ ջան, Ազատուհիդ ա զանգում։ Էս այն չի, ինչ դու ես մտածում։ Ագնեսը իմ ընկերուհին չի։ Բայց ես էլ քո ընկերուհին չեմ։ Ու եթե դու դեռ չես կողմնորոշվել, ինձանից ինչ ես ուզում։ Ինչպես ասել է Մարկ Տվենը, այս աշխարհում երեք բանից հնարավոր չի հրաժարվել. քավորության առաջարկից, մատաղից ու մոբայլ ցենտրի նվերներից։ Շնորհակալ եմ նվերի համար։ Հուսամ քո հաջորդ նվերը քո ու Ագնեսի հարսանիքի քավորության առաջարկությունը չի լինել։ Ցտեսություն։ Ասա, Ագնես։ Մարկ, ո՞նց ես։ Իսկ ես լավ չեմ։ Կգաս իմ տուն, համ էլ մի քիչ ֆոտոներ կանենք։ Չէ, չէ, Ալեքի հետ մի արի, մենակ արի, համ էլ հետդ խոսելու բան ունեմ։ Դե Սմետան, բայց նայ այսօրվա լինի։ Ես ինչ ես զարմանում, սովորական ամուսինների խոսակցություն ա։ Լավ, 1000։ Ահա։ 2000, 3000, 3500, 700, 900, 4000, 4100, 120, 170, 170, 190, 200, 220, 240, 260, 70, 80, 90 ու երկու հատ սանտավիկ։ Դե ասա խոշորացրու էլի այդ փողը։ Ես երեկ կրել եմ։ 15,000 ա իմը։ Դե ես երեկ երգել եմ, չէ՞։ Լսե, ասում եմ, կարող ա մենակ երգես։ Ես երեկ ուղղակի փրկեցի։ Իսկ կարող ա ես երգեմ Դշնդայը։ Դշնդայը ո՞րն ա, իմ աղջիկ։ And I will always love you, will always love you. Լավ, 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 ասես։ Անուշ, ինչ է սենց ուշ։ Անուշ, ինչ է սենց ուշ։ Ճիշտն ասած, Բարմուշ ջան, խանութ էի մտել ու քո համար նվեր էի ընտրում։ Դրա համար էլ ուշացա։ Ոնց, իմ համար։ Ավելի ճիշտ հեռախոս գնեցի ու նվեր ստացա։ Իսկ այդ նվերն էլ որոշեցի քեզ նվիրեմ։ Բա, շատ շնորհակալություն, Անուշիկ ջան։ Քեզ եմ շնորհակալ։ Երեկ նենց լավ օր էր իմ համար, որ թեավճարս կազմեց 30,000 դրամ։ Անուշիկ, Ալեքը այսօր չի եկել, մաքրությունը քո վրա է։ PUBG։ Էս վիճակը անտանելի ա։ Ինչ անեմ։ Զանգեմ Ալեքին հրաժարվեմ, թե երկրից փախնեմ։ Երկրից փախար, ինձնից փախար, Ջոնից էլ չես փախնի։ Ալեք, ինչ գործ ունես մեքենայիս մեջ։ Արա դե դուրսը մրսում էի։ Մտածեցի գնամ մետրո, թե մի հատ պատահական մեքենայի մեջ մտնեմ, ցականամ, հասկացա, որ պետք է գնամ մետրո։ Քշի մետրո էլ է ախպերս։ Հաջորդ կայանը Մարշալ Բաղրամյան։ Ես քո հումորը գնահատում եմ, բայց շատ ցածր։ 6500 դրամ։ Anyway, ես Անուշիկին եմ սիրում ու իրան եմ ուզում։ Ապե, դե մի րոպե։ Դու տեղյակ ես, որ Հայաստանում եթե աղջիկ ես ուզում, նախ պետք է մի հատ հետաքրքրվես իրանից, ճշտվես։ Դու ինչ որ բաներ ճշտվել ես։ Ինչը պետք է ճշտվեի։ Իսկ ես ճշտվել եմ։ Նախ սկսենք Անուշիկի ընտանիքից։ Մայրը՝ հարբեցող, տղամարդամոլ, հայհոյախոս կինը։ Հայրը միայնակ հայր, տնային տնտես։ Այս ամենը բացարձակ չի հետաքրքրում աղբորը, որովհետև աղբեր չունի, այսինքն գլխին տեր չունի։ Քեռին ավարտել է Հյուսիսային պողոտան, Աբովյանից մինչև Կարապիլիճ փող է հավաքել։ Հիմա անցնենք Անուշիկին։ Կլինի դու չանցնես Անուշիկին։ Էդ քո հետախուզական մեթոդներդ պայի քեզ։ Մարկ, դու հասկանում ես, որ մաման Ջոնի մոտ է։ Եթե դու հիմա զարդի դնես, այս ամեն ինչը լավ ավարտ չի ունենա։ Ալեք ջան, զադնի չեմ կարա դնեմ, հետևը մեքենա կա։ Մարկ, դու ասեն հերիք ա իմ հետ շփվես, որովհետև ոնց սկսել ես իմ հետ շփվել, տափակ հումորներ ես անում։ Քշի, քշի, պապ, քշի, պապ, հետո կհասկանանք ինչ ենք անում Ագնեսայի հետ, քշի։ Ոյ, էլ չեմ դիմանում, ոնց եմ ուզում սրա մազերը փիդրեմ։ Աղջիկ, գործ չունես։ Քաչալ մատուցողուն ավելի շատ թեյավճար կտան։ Բա ինչ անենք։ Երեկվա մատանին մոտդ ա։ Ինչ մատանի։ Էն, որ կռվի ժամանակ մեկի մատից ընկավ, ես էլ երգելու ժամանակ տեսա ոնց ես վերցնում, դնում գրպանդ։ Ես ամեն ինչ տեսնում եմ։ Ինչ լավ տեսողություն ունես, զարմանում եմ ոնց տանը միիդ գծերը չես տեսնում։ Նա ինչ ենք անում։ Երեխանի գոգնոցները չենք հագել, այդ մատանին տանում ես, գցում ես Անուշիկի գոգնոցի գրպանը։ Հետո պարզվում է ինքն ա գողացել, Ագնեսն էլ գործից հանում ա։ Աղջի, բայց քո մասին ինչ ճիշտ են ասել։ Ինչ են ասել։ Հեչ, հեչ, գնամ, գցեմ գրպանը, գամ։ Այա, գրած, ուշադիր կլինես։ Հա, հա։ Գոռ։ Ասա, Վարդանյան ջան։ Բրդոտ մրդով է, թաթը ծուռ, սիրում է տանձ, ոչ թե նուռ։ Արջ։ Ճիշտ է։ Վարդանյան։ Ասա, Գոռ ջան։ Այն ինչն է, այն ինչը թևեր չունի, չունի ձեռք ու ոտք, բայց իրեն սիրողներին կանչում է իր մոտ։ Մագնիսը։ Ճիշտ։ Մագնիսը ի՞նչ է։ Որ թևեր չունի, չունի ոչ ձեռք, ոչ ոտք, բայց իրեն սիրողներին կանչում է իր մոտ։ Մագնիսը։ Ճիշտ է։ Գոռ, փաստորեն մենք կարանք ծելեպուզիկ աշխատենք։ Բա ինչ, ապեր, փողը այնտեղ է, լուրջ փողը այնտեղ է։ Թե չէ ինչ, եկել ենք ստեղ 2 կոպեկի համար։ Ոնց դու փող ես ստանում։ Հա։ Դու ձրի ես աշխատում։ Հա։ Կներեք, մատանից թողել եմ էստեղ։ Այն ինչն է, այն ինչը, որ հորս արև, մարդ ես տեսնում, պետք է ասես։ Բարև։ Կներեք, ուղղակի շտապում էի, մատանիս եմ թողել էստեղ, գնամ վերցնեմ։ Չի կարելի։ Մուտքը զույգերով է։ Իսկ դուք մատանի չունեք, այսինքն զույգ էլ չունեք, չի կարելի։ Երեխեք, գիժ եք։ Հա։ Ինչի գործիչ ես։ Ոյ, կյանքս, նենց հիվանդ եմ։ Հեչ լավ չեմ։ Հələ կանգնի դրամ ինչ ես հագել։ Դու ես 3 օր է հիվանդ ես, ու քո հիվանդությունդ ինչքան երկարում է, շորդ այդքան կարճանում է։ Կյանքս լավ էլի, ինչեր ես խոսում։ Համ էլ ես իմ տանն եմ։ Մենակ եմ, ոնց ուզում եմ, տենց էլ հագնվում։ Համ էլ գիտեի, որ զանգել ես, սիրունացել եմ։ Դուրդ չի գալիս։ Դուրը շատ է գալիս։ Ասեն Սիթիզերի դուրը չգա։ Ոյ, նենց պողպողակ կուտեի։ Ջոն, ջոն, վաղ ես, պորոլակով ծախս եմ ծախսել, վերջացրու արի կեր։ Այդ մամատ ա։ Ալեքի մերն է, բայց ոնց որ արդեն իմ մերն է։ Էդ ո՞վ ա։ Ես իմ։ Երևի սխալ են զանգել։ Ձեռս առնում է Ագնեսիկ։ Հələ հեռախոսը տա կամերան պայի դռան վրա ու դուռը բաց։ Կյանքս էս երևի լույսի մարդն ա ու ջրաչափի կնիկը, դրանց իրար հետ բռնցրել էին։ Ասում եմ, հենց հիմա բացիլ է։ Տեսար, որ մարդ չկա։ Լավ, մի նեղացի։ Ես էլ գնամ հաց ուտեմ, մաման չջղայնանա։ Համ էլ քո համար այսօր անակնկալ ունեմ։ Ահա։ Լսի, լավա ֆայմեցիր, փախկվեցիր։ Դու էլ լավա ֆայմեցիր, բարձր ասեցիր։ Ինչով ես արդեն ֆայմելով իրար զգում ենք։ Արի։ Այ տղերք ջան, էս պահին ես որտեղից զույգ գտնեմ, որ ներս մտնեմ։ Որ պահին գտնես, այդ պահին էլ կմտնես։ Ինչ է։ Մատանիս կորցրել եմ, սրանք չեն թողում, որ գնամ մատանիս բերեմ։ Տղեկ, ինչի՞ չեք թողում։ Ալեք, դու մեր օրենսդրությունը գիտես, մուտքը զույգերով։ Անենց որ մի հոգու էլ դու գտի, որ մտնես։ Գոդ Վարդանյան, մեկին գումարած մեկին չի անում։ Երկուս։ Браво! Высшие математические способности. Մադամ, շնորհակալություն։ Խելքի ծով ենք։ Բարմուշ, ինձ հիշեցիր։ Հա, ոնց որ թե Տիկին Գալյա, լա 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 լա։ Հիշեցի, բայց դժվարությամբ, որովհետև որ խմում եք, չէ, լրիվ ուրիշ մարդ եք դառնում։ Դե հա, դրա համար էլ ընտրություններին երկու անգամ եմ ընտրում։ Մի անգամ սթափ, մի անգամ հարբած։ Ինչպես միշտ նույնն է։ Չէ, երեկ այնքան էի խմել, կորցրել էի։ Այդքան խմել եք։ Սխալ հասկացար, մատանիս էի կորցրել։ Հնարավոր է տեսախցիկները նայել։ Տիկին Գալյա, լա լա լա, ուրեմն նայեք, մեր տեսախցիկները շաբաթ օրերը չեն աշխատում, որովհետև Իսրայելից են։ Իսկ մատուցողներին հնարավոր չի հարցնել։ Հարցնենք։ Ալա, լա լա, սեկոտունգուա։ Անուշիկ, բարև։ Բարև։ Ես քեզ մի շատ կարևոր բան եմ ուզում ասեմ։ Ալեք, հիմա դրա ժամանակը չի։ Տեղից բոլորը վրաս աչք ունեն։ Այդ աչքերից երկուսի մասին ուզում եմ քո հետ խոսամ։ Ո՞ւմ աչքերի։ Մարկի աչքերի։ Մարկի աչքերի ինձ ինչ։ Յա, էդ ում ես ուզում խաբես։ Ալեքին խաբողը լի չի ծնվել։ Մեկը կար, ուզում էր խաբել, բայց խաբել չծնվավ։ Հետո մենք բոլորս էլ զգում ենք, որ քո աչքերը Մարկի հանդեպ մինչև սիրահարվելը մարդիկ իրար հանդեպ ինչ են զգում։ Համակրանք։ Հա, համակրանք եմ զգում։ Բայց քեզ շատ վատ ճակատագիր է սպասում, եթե խելքդ ու միտքդ տաս Մարկին։ Ուֆ, Ալեք, թող աշխատի։ Մինչև Ալեքին ձեռք տալը, ես իմ ուզում քո ափի մեջ նայեմ։ Ափիդ մեջ ձի եմ տեսնում, իսկ ձին մուրազ է։ Բայց ես քո ափի մեջ ձին, ձի չի, ինքը ավելի շատ էշի է նման, որը հուշում է մեզ, որ այդ Մարկը ուզում է քեզ էշի տեղ դնի, հետդ ֆռֆռա, հանի ու հենի գնա Ամերիկա։ Ալեք, առանց մարդուն ճանաչելու չի կարելի վատաբանել։ Նախ սկսենք սկզբից, ընտանիքի անդամներից։ Մերը հարբեցող, ստախոս, հայհոյող ու տղամարդամոլ կնիկ է։ Հերը միայնակ հայր է, տնային տնտես։ Եվ այդ ամեն ինչը աղբորը բացարձակապես չի հետաքրքրում, որովհետև ինքը աղբեր չունի, այսինքն գլխի տեր չունի։ Քեռին ավարտել է Հյուսիսային պողոտան։ Աբովյանից մինչև Կարապի լիճ փող հավաքել։ Ալեք, դու չգիտես, որ Հյուսիսային պողոտա Ամերիկայում չկա։ Թող աշխատեմ, էլի, խնդրում եմ։ Ու ամենակարևորը, ես ճշտել եմ, Մարկը, ասում են, Ամերիկայում Յա, կանանց համար ստրիպտիզ է պարում։ Ալա, comme toi։ Լսեք հլը, երեկ դուք մատանի գտել եք։ Ոսկուց կապուտ քարով։ Հա, հա։ Չէ, չենք տեսել։ Չէ, չեն տեսել։ Բայց կասկած ունենք։ Բայց կասկած ունեն։ Երեկ Անուշիկը զանգեց, ասաց ոսկու գինը ինչքան է։ Ինձ էլ կապույտ քարի գինն էր հարցնում։ Լուրջ եք ասում։ Անուշ! Ուրեմն սենց, Գալյան, լա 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 լա, մեր մշտական հաճախորդն է։ Եվ երեկ ինքը փաբում կորցրել է իր մատանին։ Իսկ մեր մշտական մատուցողներ Ալան և Լալան, c'est quoi, պնդում են, որ այդ մատանին վերցրել ես դու, Անուշիկ իմ քույրիկ, մաքրություն աղբյուրի։ Բայց այդ սեղանը ես չէի սպասարկում։ Բայց այդ սեղանը ինքը չի սպասարկել։ Լալան էր սպասարկում։ Լալան էր սպասարկում։ Դե որ տենց ա, առաջարկում եմ գոգնոցների գրպանները ստուգենք։ Առաջարկը անցավ միաձայն։ Անուշիկ իմ քույրիկ, մաքրություն աղբյուրի։ Լա լա, լա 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 լա, ալա, ալա։ Ալա, լա լա, լա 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 լա, լա լա։ Ես քեզանից չէի սպասում։ Չքվիր։ Բարև, Ջոն ջան։ Ալեք, ի՞նչ կա։ Ինչ պիտի լինի, Ջոն ջան։ Սա որ իմ գործերը թողած, ամերիկացի եմ պարացնում։ Լսի, ոնց որ կյանքից մի քիչ նեղացրել եմ։ Իմ, բայց ինչ ես նեղացրել, Ջոն ջան։ Արա, դու ինձ ինչ կյանք։ Ես եմ քո կյանքը։ Ասա կյանքս։ Լսի, Ագնեսին ոնց որ նեղացրել եմ։ Սուրպրայզ եմ ուղարկում, կտանես նորմալ տեղ կհասցնես։ Ես պիտի տանեմ։ Ես տանեմ։ Բրասլետը ոտիս կապած տունը նստած եմ, ես ո՞նց տանեմ, արա։ Հարց չկա, չէ ջան, մի ջղայնացի։ Ալեքը ամեն ինչ կկազմակերպի։ Հա, էդի կվերցնես միանգամից կտանես իրա տուն, բանալի կա, չէ՞ մոտդ։ Հա, ունեմ, չէ ջան, ունեմ։ Ջոն, գունավոր շորերն եմ գցում լվանալու, ինչ ունես բեր։ Հեսա կբերեմ, մերս։ Լավ, ես գնացի, Ալեք, այդ նվերը շուտ արա հասցրա Ագնեսի տուն։ Արա, այս մերս ընդ լավ եք տեղավորվել։ Գալա, լա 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 լա։ Խնդրեմ, ձեր մատանին։ Ես ուզում եմ, որ անպայման ֆիքսեք, որ PUBG-ում ոչ մի ապրանք չի կորում, որովհետև մեր երեխաները պահել էին, որ դուք գայք, նրանք վերադարձնեին ձեզ։ Չեմ էլ կասկածում, ապրես։ Ցտեսություն։ Էդի հետո։ Անուշիկ, իմ քույրիկ, մաքրություն աղբյուրի։ Կներես, ես գնամ այս հարցը լուծեմ։ Անուշիկ ջան, չգիտեմ ինչ է եղել։ Իմ կողմից է կներես։ Բայց մի հատ կարևոր հանձնարարություն կա, ինձ պետք է օգնես։ Ինա դու ես չէ արել։ Վայ, Ալա, չէ, ախր ես ինչ իմանայի, որ ձեր երկուսի գոգնոցի վրա էլ այ ա գրված։ Պապայի գերեզման եմ երդվում։ Ոյ, կներես, պապան ա, մի հատ պատասխանեմ գա։ Հա, բա։ Ա, լա, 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 լա։ Այս անգամ ես քեզ ներում եմ։ Բայց սրանից հետո ամեն օր օրը երկու տուփ ատմարտինայի գետնանուշից ես բերում, պապրիկայի համով։ Այս սրանից։ Հեղը։ Դրա հերը երբ է մեռել։ Ուրեմն ներխուժում ես ներս ու բարձր բղավում ես։ Սուրպրիզ։ Ալեք, բայց ինչի դուռը տուկ-տուկ չեմ տալիս։ Ու ինչի եմ ներխուժում։ Սրան ասում ա, դուռը հոսեցեք, սուրպրիզը չի լինի։ Ոնց ասել եք, տես պետք է անենք։ Լավ, տենց կանեմ։ Այ, Ալեք, լավ։ Սուրպրայզ։ Իրոք որ սուրպրայզ։ Հաստատ ինձ են ուղարկել։ Oh, PUBG.